Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստում ենք տապակած հավիթևիկներ, որը միշտ ստացվում է ընտիր ու շատ համեղ, իսկ գաղտնիքը կայանում է նրանում, թե ինչպես ենք մարինացնելու հավիթևիկները, դե ինչ սկսենք պատրաստելը։ Այստեղ ունեմ 700 գրամ հավիթևիկներ և այսպիսի զիպ պարկի մեջ ենք մարինացնելու, մեկ այլ ուրիշ ամանի մեջ չենք տեղափոխում, ուղղակի համեմունքները կավելացնենք հենց այսպես զիպ պարկի մեջ։ Հիմա առաջինը ավելացնում ենք աղը, 1 թեյի գթալ աղ, 1 թեյի գթալ սև պղպեղ, իմ մոտ կծու է սև պղպեղը, ավելացնում եմ 1 թեյի գթալ կարմիր պղպեղ, կես թեյի գթալ հալեպի պղպեղը կծու է և ավելացնում եմ այստեղ 1 ճաշի գթալ եգիպտացորենի օսլա։ Այստեղ ավելացնում եմ 3 պաչ սխտոր ճզմած վիճակով, այնուհետև կավելացնեմ 3 ճաշի գթալ բուսայուղ և այս ամենը իրար հետ պետք է խառնենք այնպես, որպեսզի բոլոր բաղադրիչները լավ խառնված լինեն և մեր հավիթևիկները լավ համեմվի։ Հիմա այսպես փակում ենք, զիպ տոպրակի բերանը այնպես փակեք, որպեսզի բաղադրիչները դուրս չգան այդտեղից, ուղղակի լավ հերմետիկ փակված լինի։ Եվ հիմա այսպես բոլոր կողմերով այնպես ենք անում, որպեսզի հավիթևիկները բոլորը պատված լինեն համեմունքներով։ Այնուհետև պետք է տեղափոխենք սառնարան 2-ից 3 ժամ։ Եթե ավելի երկար պահեք, ավելի համեղ կստացվի, այսինքն կարող եք թողնել 12 ժամ, բայց ոչ ավել։ Հիմա անցնենք արդեն իսկ տապակելուն։ Տաքացած թավայի մեջ ավելացնում ենք մի քիչ բուսայուղ և կսկսենք տապակելը։ Հավիթևիկները տեղափոխում ենք թավայի մեջ և սկսում ենք տապակելը։ Իդեպ deep fry տարբերակով չեմ պատրաստելու, այսինքն քիչ բուսայուղով եմ պատրաստելու։ Կարող եք նաև մի փոքր կարագ հավելացնել, բայց ես նախընտրեցի բուսայուղով պատրաստեմ և անպայման կափարիչը վրան ենք դնում, սկզբի 10 րոպեն այդպես կափարիչը վրան եփում ենք, այնուհետև պետք է մյուս կողմը շրջենք, որպեսզի երկու կողմն էլ հավասարաչափ քանակով եփված լինեն։ Այսինքն, եթե 10 րոպե մի կողմն ենք տապակել, ապա շրջելուց հետո 10 րոպե մյուս կողմն ենք տապակում և այդպես բոլոր կողմերով պետք է տապակենք։ Պետք է անպայման, երբ որ շրջում ենք հավիթևիկները, նորից կափարիչը վրան դնենք։ Պետք է բոլոր կողմերով լավ տապակենք, որպեսզի ոսկեգույն երանգ ստանա։ Իդեպ իսկապես շատ համեղ է ստացվում այս տարբերակով, երբ որ համեմում ենք և երկար թողնում ենք մնա սառնարանում, այնուհետև պատրաստում և կափարիչը, երբ որ վրան դրած ենք տապակում, ավելի համեղ է ստացվում և ներսը շատ լավ եփված է լինում։ Իհարկե քիչ բուսայուղով ենք տապակում, բայց մեջը շատ լավ եփված է լինում հենց այս տարբերակով։ Պատրաստեք դուք էլ սիրելիներս, ահա և ինչպես տեսնում եք պատրաստ է, տեսեք ինչքան ախորժելի տեսք ունի այս հավիթևիկները։ Հիմա կտեղափոխեմ մատուցվող ափսեի մեջ և կմատուցեմ քեչափով։ Կարող եք նաև քեչափի հետ միասին մատուցել մանանեխի սոուս։ Երկու դեպքում էլ շատ համեղ է լինում, ինչպես որ ձեր քիմքին հաճելի է, այնպես էլ կարող եք վայելել այս համեղ հավիթևիկները։ Սիրելիներս, եթե հավանեցիք տեսանյութը, խնդրում եմ մի մոռացեք սեղմել լայք և նաև բաժանորդագրվեք ալիքին, եթե դեռ չեք բաժանորդագրվել, նաև սեղմեք զանգակկոճակին, որպեսզի ստանաք ծանուցում իմ նոր տեսանյութերի։ Շնորհակալություն ձեր բոլոր մեկնաբանությունների, լայքերի համար, ցտեսություն, կհանդիպենք շուտով։